Ողջույն, դուք դիտում եք Տունտեղ հերոսանախագծի նախավերջի թողարկումը։ Այսօր մենք վերջին անգամ հանդիպումներ կունենանք մասնագետների, փորձագետների, շինարարների, դիզայներների հետ, որպեսզի ավարտին հասցնենք Տունտեղ հերոսանախագծի շրջանակում վերանորոգվող բնակարանը։ Հետևեք մեզ։ Գլխավոր գործընկեր Profal ընկերություն, գործընկերներ Մեկ Կահույքի սրահը, Ժնտեքստիլ և Նարեկ ընկերությունը, Մակուսոմ խանութների սրահները, Topflor ընկերությունը, իսկ Eco և Industrial Design խորագրերի գործընկերներն են Ecoville և Pistop International ընկերությունը։ Շարունակելով խոսել Profal ընկերության կողմից առաջարկվող համալիր ծառայությունների մասին, շարունակում եմ զրույցը Արմինեի հետ։ Ողջույն, Արմինե։ Ողջույն, Կարեն։ Արմինե, առաջարկում եմ խոսել նորույթների մասին, որ Profal ընկերությունը վերջերս ներկայացրել է։ Խոսքը գնում է կահույքի աքսեսուարների մասին։ Profal ընկերությունը անդադ կատարելագործվում է և ավելացնում է իր ապրանքատեսականու ցանկը։ Մենք ունենք նորույթ հայկական շուկայում, իտալական ստանդարտներին համապատասխան մեխանիզմներ են և կահույքի աքսեսուարներ են, որոնց շնորհիվ կահույքը էլ ավելի հաճելի է լինում օգտագործել։ Առաջարկում ենք հատուկ մեխանիզմներ դարակաշարերի համար, ինչպես օրինակ հատուկ կոշիկի համար նախատեսված մեխանիզմներ, որոնց շնորհիվ կարելի է դարակաշարը ամբողջությամբ ավելի ռացիոնալ օգտագործել և խնայել տարածքը։ Առաջարկում ենք նաև հատուկ սահող մեխանիզմներ, վակումային մեխանիզմներ, որոնք շատ որակյալ են և համեմատաբար ավելի մատչելի են։ Որքան ժամանակ է արդեն Profal ընկերություն ներկայանում է այս ապրանքատեսականիով։ Նշեմ, որ բոլորովին վերջերս է Profal ընկերության նոր ենթաբրենդը Fornitun հայտնվել հայկական շուկայում, բայց արդեն հասցրել է մեծ պահանջարկ ձեռք բերել, որովհետև առաջարկում է շատ լայն տեսականի աքսեսուարների և հատուկ մեխանիզմների։ Արմինե, ամփոփելով մեր այս զրույցը, ուզում եմ խոսել Profstyl նախագծից, որը մեծ աղմուկ է, այսպես բարձրացած, դիզայներների շրջանակում և ոչ միայն, այսինքն հնարավորություն է կնձեռում դիզայներների գաղափարները իրականություն դարձնել, ինչը Հայաստանում առաջի այսպես դեպքն է, և կարծում եմ անպայման պետք է շարունակություն ունեն այս նախագիծը, որովհետև նոր մեծ թափք է տալի դիզայներներին, որպեսզի ստեղծագործեն և ինչու ոչ ժամանակի ընթացքում, որպեսզի մրցակից դառնանք այլ երկրների հետ։ Այո, Կարեն, շատ լավ նշեցիք, Profstyl նախագիծը նմանատիպ ունեցող նախագիծ էր հայկական կահույքագործության ոլորտում։ Մենք մի շարք խնդիրներ այս ոլորտում հաշվի առնելով որոշեցինք ստեղծել նման նախագիծ և հնարավորություն տալ դիզայներներին և ճարտարապետներին ստեղծագործել նախագծեր կահույք, որը մեր ընկերության շնորհիվ իրականություն կդառնա և անփոփելով նախագիծը կարող եմ ասել, որ միանշանակ հաջողվեց և զարկ տվեցինք հայկական կահույքագործության նոր։ Արմինե, կարծում եմ ամենակարևորը, որ Made in Armenia, հա, այս գաղափարը առաջացրեցիք, որովհետև առաջիններից էիք, որ սկսեցիք հետ պատերազմյան շրջանում Made in Armenia գաղափարով հանդես գալ, ինչն էլ երևի թե ամենալավ այսպես հայրենասիրության դրսևորումներից էր։ Կարեն նշեմ, որ մենք միջ այս դեպքերը, հա, անընդհատ շեշտ ենք դրել հայկական արտադրության կահույք, ալյումինե կոնստրուկցիաներ և ամբողջ աշխարհում այսօր Made in Armenia, այսինքն Profal բրենդը ասոցացվում Made in Armenia-ի հետ և որակի հետ։ Եվ միակն ենք այս ոլորտում, որ արտահանում են կահույք և ալյումինե կոնստրուկցիաներ մի շարք երկրներ, ինչպես օրինակ Ամերիկա, Եվրոպական երկրներ, Սաուդյան Արաբիա։ Կարծում եմ Profal-ը պետք է շարունակի այն, ինչ սկսել է, քանի որ յուրաքանչյուր նախաձեռնություն, որ սկսում է Profal-ը, ավարտին է հասցնում։ Իսկ մեզ մնում է ավարտին հասցնել մեր զրույցը։ Կհանդիպենք։ Կհանդիպենք, շնորհակալ։ Հայ դիզայներներն ու կահույքագործները միավորվել են մեկ գաղափարի շուրջ և ներկայացրել իրենց համատեղ աշխատանքները։ Մայիսի 12-ին Մեգերյան կարպետում տեղի ունեցավ Profstyl նախագծի արդյունքներն ամփոփող ցուցահանդես վաճառքը։ Profstyl-ի նպատակն է նպաստել հայկական կահույքագործության զարգացմանն ու տարածմանը։ Նախագիծն իրականացնում է տեղական առաջատար արտադրող Profal ընկերությունը անհատ դիզայներների ու ճարտարապետների հետ համագործակցությամբ։ Profstyl-ի մեկնարկը տրվել է 2021 թվականին և ընթացել մի քանի փուլով։ Նախ դիզայներներն ու ճարտարապետները մշակել են կահույքի յուրօրինակ էսքիզներ, որոնք մասնագիտական քննարկումներից հետո անցել են արտադրական փուլ և Profal-ի պրոֆեսիոնալ վարպետների կողմից կյանքի կոչվել։ Ընդհանուր առմամբ դիզայներները մշակել են 9 նախագիծ՝ սեղան, աթոռ, հեռուստացույցի սեղան, բազկաթոռ, հավաքածուներ։ Միջոցառման ընթացքում կահույքի յուրօրինակ չկրկնվող մոդելները ցուցադրված էին Մեգերյան կարպետի ձեռագործ գորգերի համադրությամբ։ Քանի որ Profal-ը արդեն քանի տարի է գործունեություն ծավալում Հայաստանի սահմաններից դուրս ու մասնավորապես մեր արտադրանքը, ալյումինե դռները և պատուհանները,
ներկայացված են տարբեր շուկաներում, այդ թվում Միացյալ Նահանգներ, Արաբական երկրներ, Ռուսաստան եւ այլն։ Որոշեցինք նաեւ ինչու՞ չէ, կարելի է փորձել հայկական կահույքի արտադրությամբ հանդես գալ։ Փորձում ենք հիմա հայ դիզայներների հետ համատեղել իրենց միտքը եւ հայ վարպետի հմտությունները ու ստանալ մի գեղեցիկ արտադրանք։ Շատերի մոտ կար միտք, որ ցանկանում են իրագործել, բայց դրա պատվիրատուն չի եղել։ Մեզ պարագայում իրենք հնարավորություն ունեն ցանկացած բան նախագծել, ու դա կյանքի կոչ է։ Ճարտարապետ կահույքի դիզայներ Արին Թագվորի խոսքով նմանատիպ նախաձեռնությունները ոչ միայն դիզայնի ոլորտի ու արտադրության զարգացմանն են նպաստում, այլ է մեր հասարակությունում միջավայրի եւ ինտերիերի կահավորման նոր մշակույթ են ձևավորում։ Խոսելով իր ներկայացրած նախագծի մասին հավելում է. Ճոճաթորը անվանվում է Կանացիություն Պապիկի համար, Կանացիություն մյուս տողը Պապիկի համար։ Ինքը պատրաստված է սև մետաղից եւ շերտավոր փայտից։ Ինչու Պապիկի համար, որտեղ ինքը ճոճաթորա, իսկ Կանացիությունը նուրբ է եւ միևնույն ժամանակ շատ ամուր, այսինքն երկաթը եւ փայտը եւ նուրբ գծերը պիտի որ դա հուշեն։ Շատ հաճելի է լսել պարզապես, որ open call կա, բաց հրավեր կա ճարտարապետների ու դիզայներների, որ ստեղծեն նման բան։ Ինձ շատ կարևոր է, որ հայկական շուկայում լինեն դիզայներական ապրանքներ, դիզայներական կահույք, որ հայերն են նախագծել։ Կարում ես քո պրոդուկտը ներկայացնել, առանց ոչ մի տենց գումարային ներդրումանելու կամ բան, ու պրոֆալը ամեն ինչ հոգում է, սկսվից մինչև վերջ, նույնիսկ այդ տեխնիկական բաները, որ կարող է ցանկացած դիզայներ կամ ճարտարապետ, այսինքն ինքը մենակ ստեղծագործի ու թե այդ ոնց իրականացնեն, այդ կարող է դիզայներ լինի, ոչ չի մանա կամ բան, այդ պրոֆալը ոնց որ այդ ամեն ինչի իրականացնում է, քո ասենց ասած երազը ավադին է, էլի բերում ու այդ իրականացնում է։ Ես նախագծել եմ ժորնալիստ սեղան, լրագրասեղան։ Ինքը բետոնից է պատրաստած, որի վրա կա շան թաթերի հետքեր։ Ինքը ոգեշնչված է հենց բետոնից ու շան ոտքի տեղերից, որ ինքը լոֆտային ոչ ստեղծվի։ Ճարտարապետ դիզայներ Վրույր Հակոբյանի խոսքով պրոֆսթայլը հետաքրքիր փորձառություն էր մասնակիցների համար։ Մասնակիցների համար դա տալիս է հետաքրքիր փորձ ինդուստրիալ դիզայնում եւ ոչ միայն, աշխատել թիմում, հա, այդ բոլ ամբողջ նախագծային ազնակազմի հետ միասին։ Ու հետաքրքիր խնդիրներ ենք լուծում, էլի, այսինքն այնտեղ հետաքրքիր բաներ ենք բացատրում, բացահայտում, ու ըստ դրա հետաքրքիր product-ը ստացվում վերջ-վերջո։ TV stand-ի միտքը այն է, որ ստեղծել հայկական կոլորիտով ինչ-որ product, որը որ մեզ կիրառում ուսանք կստանա Հայաստանում եւ իր տեսակով կընդգծի հայկականությունը։ Միջոցառման ընթացքում պրոֆսթայլի բոլոր մասնակիցներին հանձնվեցին շնորհակալագրեր արդյունավետ եւ հետաքրքիր համագործակցության համար։ Այն հերոսադիտողները, ովքեր մեզ դիտում են Մահճակալից, ջեր ողջունում ենք։ Մենք այսօր խոսելու ենք ննջասենյակային ինտերիերներից։ Այս պահին գտնվում են Պարսևակ 114 հասցեմ գտնվող մուլտիբրենդային ցուցասրահում մեկ կահույքի եւ զրուցելու ենք ցուցասրահի գլխավոր դիզայներ Աննայի հետ։ Ողջույն, Կարեն։ Լավ եք։ Լավ, շնորհակալ եմ, դուք։ Շատ լավ։ Աննա, համաձայն եք, որ մարդիկ իրենց կյանքի երևի թե ճիշտ կես անցկացնում են ննջասենյակում, եւ այն շատ կարեւոր է, հա, առողջ քնի եւ առասարակ առողջության համար։ Առաջի հարցը ուզում եմ տալ, ինչպիսի մահճակալներ են այսօր տրենդային այս տարվա համար, եւ արդյոք այսպես ամենակմահաճ հաճախորդը կարող է գտնել իրեն համապատասխան մահճակալ մեկ կահույքի սրահում։ Իհարկե կարող է գտնել, տրենդերը չեն փոփոխվում, մահճակալները նույնպես ոնց որ եւ ամբողջ ինտերիերը պետք է լինի հարմարավետ։ Եվ այսօր շատ մեծ ընտրություն լայն տեսականի առաջարկում, այսինքն այն տարբերակը, երբ խոսում ենք հյուրասենյակային կամ փափուկ կարգի դեպքում, հա, տեքստիլի, գույների փոփոխության, այս բազմազանությունը կարելի ապահովել։ Ամբողջը վերաբերվում է նաև ննջասենյակներին,
Եվ մահճակալները նույնպես կարող են ամբողջությամբ կտորից լինել կամ կաշվից։ Իսկ մոդուլային տարբերակների մասին խոսելիս, արդյոք կա այնպիսի մոդելներ, որ կարելի է այսպես փոփոխել, հարմարեցնել տվյալ ինտերիերին։ Իհարկե կան ընկերություններ, որոնք որ առաջարկում են չափերի մեծ տեսականի, այսինքն 1.60, 1.80, 90 փոքր չափերի մահճակալներ, եւ ընտրությունը արդեն հաճախորդինն է, թե ինչ է ինքը նախընտրելու, եւ իհարկե կախված ինտերիերից եւ չափերից մենք առաջարկում ենք լավագույն տարբերակները։ Շատ լավ։ Աննա, խոսելիս տրենդներից չեմ կարող չնշել, որ ձեր սրահում առկա է այս տարվա ամենատրենդային, այսպես դիզայներական լուծումը, թափանցիկ պահարանները, որը, չգիտեմ, իմ կարծիքով բավականին դժվար է այսպես պահելու տեսանկյունից, որովհետև ես ինքս թափթփված եմ, չեմ սիրում այդքան ժամանակ ծախսել պահարանը կահավորելու, այսպես հարդարելու համար։ Արդյոք սրանք իսկապես կարելի է կիրառել, թե շատ ավելի այսպես կոնցեպտ են որպես դիզայն։ Կիրառվում է շատ հաճախ, որովհետև շատ գեղեցիկ է նախ, երկրորդը նորաոճ, էլի նորից անցնենք այդ թեմայով, եւ իհարկե պահանջում է դիսցիպլինա, ոնց ասենք դա։ Կոնկրետ այսպես հետևողականության պետք է այսպես շարել ըստ գույների հավանաբար, չգիտեմ։ Մեծ մասամբ օրինակ ինտերիերներում լինում են առանձին պահարաններ կանանց եւ տղամարդկանց համար, եւ կարելի է միքսել, այսինքն տղամարդկանց հագուստի տեսականին ավելի հնարավոր է գեղեցիկ դասավորել, քանի որ դա կոչվում է, որովհետեւ այդքան բազմազան չէ եւ գունավոր չէ։ Այո, եւ թափանցիկությունը ինձ մոտ շատ ասոցացվում է այս ամենը այսպես մոխրագույնի Բոլոր երանգներ ֆիլմի հետ, որովհետև իսկապես հատուկ կոկիություն է պահանջում։ Աննա, միգուցե ինձ համար ավելի բարդ է ընկալել այս, որովհետև ես այնքան էլ կոկիկ չեմ, հա թափթփված եմ, բայց այն մարդիկ, ովքեր ժամանակ ունեն եւ սիրում են նման տիպ ինտերիերներ, կարծում եմ այսպես սուպեր նորաձև տարբերակ է, մի փոքր կներկայացնենք։ Մինիմալիստական ինտերիերների համար իդեալական լուծում է, քանի որ չունի բռնակներ, ամբողջը թաքնված է եւ ապակիները ֆյում է, այսինքն ոչ շատ թափանցելիությունը, մեծ թափանցելիությունը շատ չի, մեծ չի, եւ ինտերիերին շատ նենց ինքնատիպություն, ինչ որ առումով նաեւ արտ-օբյեկտ է դառնում։ Այո։ Ինքնաճասենյակի համար։ Մեջի լուսավորությունով, աքսեսուարների հագեցվածությամբ այդ ամբողջը էսթետիկ շատ մեծ հաճույք է տալիս հաճախորդին։ Լավ, խոսելով մահճակալներից չեմ կարող չխոսել բուֆերի եւ ինչու՞ չէ նաեւ բազկաթոռների մասին, որոնք միանշանակ օգտագործվում են, կիրառվում են նաեւ հայկական ինտերիերներում։ Որոնք են ավելի պոպուլար, բուֆերը թե բազկաթոռները։ Երկուսն էլ պոպուլար են, որովհետեւ եւ ֆունկցիոնալ տարբերակներ են, նաեւ ինտերիերին աշխուժություն են տալիս, թե գունային լուծումներով, թե իրենց ձևերով, ֆորմաներով։ Նաև համադրումը մահճակալների ընդհանուր կահույքի մնացած տեսականու հետ, այսօրվա տրենդերը նախատեսում են կտորից կամ կաշվից ամբողջությամբ պատված մահճակալներ, որոնց կարելի է համադրել տարբեր փայտի դետալների հետ, այսինքն կցապահարանները, պահարանները եւ այդ հարդարման սեղանները կարող են լինել մի փայտի մեջ կամ համադրվել, եւ այդ դեպքում մեծ լայն տեսականի կա ընտրության մահճակալի։ Այսինքն վերջնական պատկերը ամեն դեպքում էլի հաճախորդը կարող է մասնակցել եւ ընտրություն անել եւ պատվիրել, իհարկե, եթե սրահում ցուցադրված չի, այսինքն դա կարելի է ընտրել նմուշների միջոցով, կտորների համադրությունը, բուֆերի, աթոռների եւ այնպես որ յուրաքանչյուր երևակայություն կարող է գտնել իր կիրառումը այս դեպքում։ Շատ լավ, Աննա, եթե շարունակենք խոսել ընդհանրացնական ինտերիերների ժամանակակից, շատ կարևոր եմ համարում նաև խոսել լուսավորությունից։ Խանութսրահում ներկայացված են նաև լուսավորության լայն տեսականի, որոնք նախատեսված են ոչ միայն իհարկե ընդհանրացնակի, այլ նաև հյուրասենյակի եւ այլ սենյակների համար։ Բայց եթե խոսենք կոնկրետ ընդհանրացնակի լուսավորության մասին, ինչպիսի լուսավորություն է պահանջում ընդհանրացնակը։ Լուսավորությունը ինտերիերում կարող է ունենալ 3-4 վարիացիա, այսինքն ընդհանուր լուսավորություն, ակցենտ լուսավորություն, կամ բրայերի տեսքով, կամ լուսամփոփերի, տեսքով, եւ իհարկե շատ կարեւոր է ունենալ մի քանի պոզիցիա, տարբերակներ լույսերի միացման եւ անջատման, եւ այդ դեպքում իհարկե առաջարկվում են մի քանի ընկերություն, որոնք որ մասնագիտացված են հենց այդ ոլորտում, այսինքն Axolite, նույն Caligaris ընկերությունը, Tonin Gaza ընկերությունը, բոլորը ունեն առանձնացված լույսի տարբերակներ եւ կարելի է ընտրել, պատվիրել կամ ընտրել սրահից։ Աննա, եկեք վերհիշենք բոլոր այն պոզիցիաները, որ կարող է կատարել ընդհանրացնական ինտերիերը, հա։
ապահովել լավ քուն, հարդարանքի համար ծառայել, ինչ որ առումով նաև հանգստի ընթերցանության, մտերմիկ զրույցների, չնշենք այն, ինչ որ հերսատեսները մտածեցին, դա պարզ է, այլ ինչ նպատակների համար կարող է ծառայել, այսինքն այլ ինչ անկյուններ կարող է ունենալ լանջասենյակը։ Նաև կարելի ունենալ մի փոքր լաունջ հատված, որտեղ որ կարելի է հեռուստացույց դիտել, օգտվելով շատ լավ գաղափար է, կարելի է հենց լանջասենյակից դիտել տունտեղ հեռուստանախագիծը։ Կհանդիպենք, Աննա, շնորհակալություն։ Շնորհակալություն կան։ Տունտեղ հեռուստանախագծի այս եթերաշրջանի Էկոդիզայն խորհրդի գործընկերը դարձավ Էկովիլ ընկերությունը։ Էկովիլ արևային տեխնոլոգիաների ընկերությունը հիմնադրվել է 2015 թվականին։ Էկովիլը մտնում է Ost Group ընկերությունների խմբի մեջ, որը ներկայումս Հայաստանի խոշորագույն շինարարական ընկերություններից է։ Շուկայի կարիքները, ինչպես նաև բնակչության էներգետիկ պահանջներն ապահովելու համար, Ost Group-ը ընդլայնեց իր գործունեությունը, ներառելով արևային էներգետիկայի և էներգիախնայողության ոլորտները։ Արդյունքում ստեղծվեց Էկովիլ ընկերությունը։ Ընկերությունը ներկայացնում է արևային նոր տեխնոլոգիաներ, հոսանքի ֆոտովոլտային կայաններ և արևային ջրատակացման համակարգեր, նախատեսված բնակելի, կոմերցիոն, արտադրական, ինչպես նաև ենթակառուցվածքային ծրագրերի համար։ Ընկերությունը զբաղվում է արևային համակարգերի ներմուծումով, վաճառքով և տեղադրումով։ Իրականացնում է տեղազննում, նախագծում, երաշխիքային և հետերաշխիքային սպասարկում, համակարգի ավտոմատացում, մոնիտորինգ և հողանցում։ Էկովիլի նպատակն է մարդկանց տանել դեպի արևային էներգիայի ստացման էկոլոգիապես մաքուր աղբյուրների կիրառմանը և նվազեցնել շրջակա միջավայրին հասնվող վնասները։ Այժմ Էկովիլը ոլորտի առաջատար ընկերություններից մեկն է, ինչի մասին են վկայում նախագծված, կառուցված և շահագործված բազմաթիվ հավակնոտ ծրագրերը։ Էկովիլն է կառուցել Հայաստանի ամենամեծ ինքնավար արևային կայանը, Հայնիս գյուղի մոտակայքում գործող ձկնաբուծարանում, հզորությունը ավելի քան 1 մեգավատ։ Առաջին լիցենզավորված համայնքային արևային կայանը Արտիկ քաղաքում 600 կիլովատ հզորությամբ։ Արևային գերհզոր կայանների թվում են Ջրաբերի, Դդմասարի, Պարտիզակի, Սոլիսի, Հերհեր Ազատեկի կայանները, որի նախագծման լուծումները և կառուցման յուրահատուկ մեթոդները լավագույն օրինակ են արևային ոլորտի ընկերությունների համար։ Սյունիքի մարզի 2 գյուղ, Ագարակը և Ճակատենը ամբողջությամբ ապահովվեցին արևային ջրատակացուցիչներով։ Ընդհանուր նախագծումների և տեղադրումների հզորությունը գերազանցել է 70 մեգավատը, իսկ տեղադրված ջրատակացուցիչների կանակը անցել է 6000-ը։ Ներկայումս Էկովիլը նաև մշակում և իրագործում է սեփական նախագծերը։ Օրինակ Էկովիլի ինժեներական թիմի կոմից նախագծված Արեգա Օֆգրիդ ցանցից անջատ արևային համակարգն էներգիայով է ապահովում էլեկտրական հոսանքի բացակայությամբ կամ անհասանելիությամբ վայրերում, բավարարելով օգտագործողների նվազագույն պահանջները։ Էկովիլն իրականացնում է սոցիալական բազմաթիվ ծրագրեր։ Ամեն տարի Հայաստանի մարզերից մեկում կազմակերպվում է ծառատուն, որը խորհրդանշական իմաստ ունի։ Երբ մարդիկ օգտվում են արևային էներգիայից, հրաժարվելով ավանդական էներգոռեսուրսներից, կանխում են ածխաթթու գազի արտանետումները, այսինքն նույնը, ինչ անում են ծառերը՝ մաքրում մթնոլորտը։ Էկովիլի հովանավորչությամբ անցկացվում են նաև ինչ, որտեղ երբ խաղի մարզային առաջնություններ ուսանողների միջև։ Առհասարակ մարզերում երիտասարդության ակտիվության բարձրացումը ընկերության առաջնահերթություններից է, որի նպաստում են նաև Էկովիլի մարզային գրասենյակները։ Ինչպես նշեցինք, արևային էներգիայի օգտագործումն ունի բնապահպանական նշանակություն։ Միայն Էկովիլի արևային կայաների շնորհիվ 80,000 տոննա ածխաթթու գազ չի արտանետվել մթնոլորտ, հատումից փրկվել է 4 միլիոնից ավել ծառ։ Էկովիլի բոլոր փոքր ու մեծ աշխատանքներն իրականացվել են ընկերության պրոֆեսիոնալ թիմի շնորհիվ, որը շարունակ կատարելագործվում է, ստեղծում և մշակում նոր արդյունավետ ինժեներական նախագծեր։ Այսօր Վրաստանում գործում է Էկովիլ ընկերության մասնաճյուղը, իսկ Միացյալ Նահանգներում ստեղծվել է նոր արևային ընկերություն Solarify։ Այն Էկովիլի փորձն ու գիտելիքները կներդնի Միացյալ Նահանգներում մանր ու խոշոր նախագծերի իրականացմանը։ Էկովիլ արևային տեխնոլոգիաների ընկերությունը կոչ է անումաստել էներգիայի վերականգնվող ռեսուրսների օգտագործմանը, խնայել բնությունը, քայլել ժամանակին համընթաց։ Իսկ մեզ մնում է շնորհակալություն հայտնել Էկովիլ ընկերությանը համագործակցության համար։ Էկովիլ, զգա արևի ուժը։
Տղամարդ վարորդները իհարկե կին վարորդներին շատ վատ են վերաբերվում, բայց մի հատ հասկանենք կին վարորդները ինչպես են վերաբերվում տղամարդ վարորդների։ Ես ինքս որպես վարորդ հստակ կարող եմ ասել, բավականին շատ աղջիկներ վարում են շատ ավելի լավ, քան բազմաթիվ տղաներ։ Գենդերային անհավասարություն պետք չի դնել, քանզի կանայք արդեն այս շուկայում էլ են իրենց ձեռքերը երկարացնել և վստահ եմ բավականին հաջողությունների կհասնեն։ Այսօր ինդուստրիալ դիզայնի խորագրում կխոսենք համաշխարհային ճանաչում ունեցող ճապոնական արտադրության Կայաբա ապրանքանիշի մասին, որի պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում Pitstop ընկերությունն է։ Կայաբա ապրանքանիշը 1915 թվականից սկսել է իր հետազոտությունները հիդրոդինամիկայի ոլորտում, 1935 թվականին առաջին ամորտիզատորներն է ստեղծել և այսօր կարող ենք վստահաբար ասել, որ ամեն 4-րդ մեքենայի վրա գործարանային Կայաբա ապրանքանիշի հարվածությունն ծամեղմիչներն են տեղադրված։ Կայաբա ապրանքանիշը փորձել է շուկան զարգացնել ոչ միայն տարածված հարվածամեղմիչներով, այլ նաև արտադրել է այնպիսի մեքենաների համար, որոնք ունեցել են բարդ կախոցներ, անգամ դեռ տարիներ առաջ։ Ներկայումս այն հայտնի է իր տարբեր մեքենաների, տարբեր կախոցների համար նախատեսված ապրանքանիշների տարբեր մոդելներով, այսինքն նա չի արտադրում մեկ հարվածամեղմիչ մեկ մեքենայի համար, այլ նրանք տարբեր որակային խավերի են՝ գազային, յուղային, գազայուղային։ Կայաբա ապրանքանիշը տարեկան արտադրում է 91 միլիոն հարվածամեղմիչ բոլոր հանրահայտ ապրանքանիշների համար։ Եկեք խոսենք մի փոքր ինչի համար է հարվածամեղմիչները, ինչ դեր ունեն մեքենաների համար։ Մենք մեքենայում ինչ տեսնում ենք, ինչ լսում ենք, բոլորը կախված է հարվածամեղմիչների հետ։ Երբ մեքենայից ավելորդ ձայներ են գալիս, մեքենան տատանումները ապահովում վարորդի համար, դրանք բոլորը կախված են հարվածամեղմիչներից։ Այսինքն հարվածամեղմիչները կամ ամորտիզատորները ապահովում են ճանապարհի և մեր անիվների անմիջական կապը։ Երբ մեր հարվածամեղմիչները արդեն անպիտան են, մենք մեքենայի մեջ ամեն րոպե դա զգում ենք, այսինքն առաջին նախանշանները արդեն վարորդ ինքնուրույն կարող է հասկանալ, որ ամորտիզատորները լավ վիճակում չեն։ Ամորտիզատորների թերի աշխատանքը ազդում է նաև արգելակման համակարգի վրա, մեքենան արդեն դառնում է ավելի վտանգավոր երթևեկության համար, այսինքն շատ կարևոր է ճիշտ ընտրել հարվածամեղմիչներ։ Ինչպես խոսեցինք, դրանք լինում են գազային, յուղային և գազայուղային, դա արդեն կախված է մեքենայի վարորդը ինչ է նախընտրում օգտագործել։ Յուղայինը ավելի փափուկ է, գազայինը ավելի չոր է, սակայն ավելի երկար է աշխատում։ Կայաբա ապրանքանիշը առաջարկում է բոլորից նույն մեքենայի համար և մեր խանութ սրահում ցուցադրված են բոլոր տեսակները՝ գազայինի, յուղայինի և գազայուղայինի։ Մենք շատ ենք փորձում շուկայում տարածել կեղծիքների բացահայտումը։ Շատ ժամանակ մեր հաճախորդները բողոքում են, որ իրենք խաբվել են, որ իրենք գնել են թանկ ամորտիզատորներ, սակայն որակը չի ապահովվել եւ այլն։ Բոլոր նմանատիպ կեղծիքների ձեռք մնալու համար վարորդները կարող են մեր Facebook-յան էջում մանրամասը ծանոթանալ, ինչպես տարբերել կեղծիքները, քանզի հաղորդման ֆորմատում մենք այդքանը չենք կարող ձեզ ցույց տալ։ Հնարավորինս կփորձենք օգնել վարորդներին ճիշտ ընտրություն կատարել եւ կեղծիքների ձեռք մնալ։ Մենք մնացել են ընդամենը 1 թողարկում, որպեսզի հասկանանք, ինչպիսի ինտերիեր ստացանք կամ առասարակ ստացանք, թե ոչ, որովհետև ինչպես տեղյակ եք, ունեինք բազմաթիվ խնդիրներ կառուցապատողի հետ։ Սա բնական խնդիրներ է, քանի որ գիտեք, որ տունտեղ հերոսանահագիծը ռիալիթի շոու է և ամեն ինչ այստեղ իրական ժամանակում է կատարվում, զուգահեռ մեր նկարահանումների նաև վերանորոգվում էր բնակարանը։ Այսօր եկել ենք Մագու Սմբանոթների սրաներից ամենամեծ սրահը, որտիսի ընտրենք որոշ հետաքրքիր եւ ինչու ոչ, ինչպես դու էիր սիրում անվանել, կենթանություն տվող իրեր մեր վերջնական ներկայացվող բնակարանի համար։ Վարդան, մի քանի իրեր ենք ընտրել, զուգահեռ միշտեր մենք խոսենք, հերոսադիտողները կտեսնեն այս իրերից որոշ նմուշներ, որոնք փորձելու ենք իրարել մեր ինտերիերում։ Սա շատ կարևոր էր, որովհետեւ կարծում եմ, որ
այս ամիսների ընթացքում շատ հաճախ լինելով ձեր սրահում շատ դժվար է ընտրություն կատարել այսքան լավ տեսականու միջև։ Իրականում ես շատ հաճախ սիրում եմ ասել, որ մարդիկ բողոքում են գումարի քչությունից, բայց եթե անսահմանափակ հնարավորություն տաս հաճախորդին, այլ ավելի է բարդանում այս հաճախորդի խնդիրը, որովհետև եթե նա գիտի, որ ամեն ինչ կարող է գնել, չի կարողանում կողմնորոշվել։ Խոսելու ենք հենց այս կողմնորոշվելու մասին։ Դուք մեր հաղորդումներից մեկում նշել եք, որ միշտ օգնում եք հաճախորդներին, լին մասնագիտական խորհրդով, հա, փորձագետներ ունեք, մասնագետներ, որոնք օգնում են։ Իսկ հաճախ է լինում, որպեսզի կոնֆլիկտային իրավիճակներ ստեղծվի, օրինակ հաճախորդի հետ, դուք պնդեք, որ իր ինտերերին սա չի սազում, կամ նպատակահարմար չէ, իսկ նա պնդում է, որ ուզում է այս իրը։ Վերջում ով է հաղթում։ Կոնֆլիկտը դիտարկենք որպես ոչ բացասական այս դեպքում, որտեղ այո, կոնֆլիկտները շատ առողջ կոնֆլիկտներ են ունենում կապված համադրությունների հետ, բայց դա շատ առողջ քննարկում է, որ ունենում է դրական արդյունքը։ Նաև նշեցիք, այո, ես նշել եմ կապված մեր խորհրդատու վաճառողների մասին, որոնք սիրով եւ բավականին բանիմաց արդեն փորձից ելնելով հետաքրքիր ընկալունակությամբ համադրությունների շատ լավ խորհրդատուներ են հաճախորդների համար, եւ իսկ ինչ վերաբերվում է անհամաձայնությունը, դա միշտ լինում է սկզբից, բայց իշնորիվ մեր պրոֆեսիոնալ աշխատաթիմի մենք ունենում ենք դրա դրական եւ գեղեցիկ արդյունքը։ Պարտան ամփոփելով հա դեկորների այսպես երկար ու ձիգ մեր ճանապարհը եկանք հասանք լոգարանին։ Արդյոք լոգարանում չասեմ առաջացած, բայց կիրառելի է դեկորները։ Անկասկած։ Ու ինչպես դուք եք սիրում նշել, տրենդային։ Ահա։ Տրենդային դեկորներ կարող են դիարվել։ Նախ ունենք սրահում ցուցադրված նույնիսկ օճառամաններ, որոնք իրենց կառուցվածքով եւ ձևով արդեն իսկ գեղագիտական են, արդեն իսկ գեղեցիկ են բացի ֆունկցիոնալ լինելը։ Ունենք հետաքրքիր մետաղական ծաղկամանատիպ տարբերակներ, որոնք այսօր արդեն կիրառվում են որպես սրփիչների եւ նմանատիպ պարագաներ պահոցներ։ Չմոռանամ նշեմ, որ դու հաղորդումներից մեկում ասել ես, որ պատի նկարները նույնպես խոնավամեկուսի չեն, հա, այդ դեպքում դիմացք ունեն խոնավության նկատմամբ, բայց ոչ անմիջապես ջրի ներգործության։ Շատ լավ։ Այդպես եւ լոգարանները ձևավորելու համար մենք ունենք հետաքրքիր ինչու ոչ ուժեր, որոնք շատ գեղեցիկ կդարձնեն այդ պահին ձևավորմանը, բացի այն օճառամանները, որոնք շեշտում եմ, կամ տեքստիլները, որոնք մենք ունենք, որ կարան լոգարանային ծառայության, այդպես ծառային լոգարանում։ Այսպիսով, եթե ամփոփենք, մենք կարող ենք նշել, որ Magus Home խանութների սրահում դու կարող ես գտնել դեկորներ գրեթե բոլոր սենյակների համար՝ հյուրասենյակ, ճաշասենյակ, ննջասենյակ, այո, այո, ընդհանուր միջև մանկական սենյակների համար ունենք հետաքրքիր պահոց բուֆիկներ, փոքրիկ իրենց հերթական չափերով, որոնք շատ գեղեցիկ կդարձնեն մանկական սենյակները եւ նաեւ ֆունկցիոնալ կդառնան մայրիկների համար որպես պահոցներ։ Դե այն ժամանակն է հիշեցնել բոլոր տղամարդկանց եւ կանանց, որ այցելեն Magus խանութների սրա, գնումներ կատարեն ոչ միայն իրենց բնակարանի տների համար, այլ նաեւ նվերներ գնել իրենց հարազատների, ընկերների, կարծում յուրաքանչյուրի համար էլ շատ այսպես հաճելի կլինի ստանալ նվերներ հենց ձեր խանութ սրահից։ Մենք էլ սիրով։ Իսկ մենք հանդիպելու ենք մեր ավարտական հանդիպման ժամանակ, հա, թողարկման ժամանակ, որտեղ միասին փորձելու ենք հասկանալ, ինչ ստացվեց արդյունքում։ Մենք հասցրեցինք վերանորոգել, կահավորել, ձևավորել եւ ինչու՞ չէ նաեւ այսպես խնջույք կազմակերպել ձեզ համար նոր բնակարանում, այսինքն նոր ամուտ կազմակերպել, թե այնուամենայնիվ ձախողեցինք այս եթերաշրջանում։ Կհանդիպենք։ Ինտերիեր դիզայնի ոլորտում առաջատար Նարեկ ընկերության պատմությունը սկսվում է 1993 թվականից, երբ ֆիզիկոս տնտեսագետ Ռաֆիկ Հարությունյանը հիմնադրեց ընկերությունը։ Գործընկերների բծախնդիր ընտրություն, Իտալիայում վերապատրաստված մասնագետներ, անհատական մոտեցում յուրաքանչյուր պատվիրատուին, խստապահանջ վերաբերմունք ծավալած գործունեության հանդեպ, ահա այն բնութագրական հատկանիշները, որոնք ուղեկցել են ընկերությանը տասնամյակներ շարունակ եւ դարձել նրա հաջողության գրավականը։ Նարեկ ընկերության սեփականատերեր Հարությունյան ընտանիքի անդամներից երկուսը բնակվում են Վենետիկում եւ համաշխարհային դիզայնի կենտրոն Իտալիայից իրենց կարևոր մասնակցությունն են ունենում ընտանեկան բիզնեսի զարգացմանը։
Ինտերիեր դիզայնին նվիրված միջազգային ցուցահանդեսներին իր գործուն մասնակցության շնորհիվ Նարեկ ընկերությունը մշտապես տեղեկացված է դիզայնի ոլորտի տեղի ունեցող համաշխարհային առաջընթացին։ Կարողանում է բավարարել նույնիսկ ամենաբծախնդիր պատվիրատուի պահանջները, տրամադրելով անհատական խորհրդատվություն թե ճարտարապետներին, թե դիզայներներին, թե ներկահարդարներին և թե մասնավոր գնորդին, առաջարկելով լուծումներ, որոնք միտված են ոչ միայն առավել հարմարավետ և գեղեցիկ, այլև էկոլոգիապես մաքուր դարձնելու ապրելավայրը, զերծ պահելով թունավոր նյութեր արտազետող ներկերից ու պաստառներից։ Շարունակում ենք տունտեղ հեռուստանախագծի շրջանակում հանդիպումներ ունենալ մեր գործընկերների հետ և ինչ-որ առումով հրաժեշտ տալ, ինչու՞ չէ նաև պատրաստվել ավարտական երեկոյին, որը տեղի կունենա հաջորդ շաբաթ։ Իսկ այս պահին գտնում եմ Թոֆլոր խանութների ցանցում և խոսելու ենք վաճառքի պատասխանատու Միքայելի հետ։ Ողջույն Միքայել։ Ողջույն Տարանջան։ Լավ եք։ Լավ, դուք ինչպես եք։ Շատ լավ, Միքայել, ամենապատասխանատու հաղորդումը այսպես է թողարկումը, հենց դու պետք է ամփոփես։ Խոսելու ենք խնամքի միջոցներից, բոլոր հատակային ծածկույթների վերաբերյալ և ունենք շատ հարցեր, հա, կուտակված մեր հեռուստադիտողներից, ովքեր տարատեսակ հարցեր են ուղել ձեր խանութ սրահին, որպեսի հասկանան տեղադրված հատակային ծածկույթները հետագայում ինչպես խնամել և որպեսի այն ավելի երկար ծառայի, տարիներ շարունակ ծառայի հաճախորդներին առանց որևիցե վնասների, իսկ եթե վնասվում է, ապա ինչպես ձեր գործընկեր Հովսեփն էր ասում, շատ հեշտությամբ հնարավոր է փոխարինել նորով և կարծում եմ սա խնդիր չի առաջացնի։ Միքայել, առաջարկում եմ սկսել հատակային ծածկույթների ամենա այսպես իմ կողմից սիրվածից, հա, փայտե իրական հատակային ծածկույթներից, ինչպես խնամել դրանք, որպիսի այսպես երկար ծառայեն և որովից է այսպես դեֆորմացիա չի ենթարկվել։ Նայեք, փայտե հատակները լինում են երկու տեսակի, երբ որ արտաքինը լինում է լաքապատ և յուղապատ, ամեն մեկ ունի այն համար նախատեսված հատուկ խնամք։ Լաքապատ հատակները հնարավոր է նաև սովորական խոնով շորով մաքրել, բայց հատուկ խնամքի միջոցներ կան նախատեսված հենց լաքապատ հատակների համար, որ ավելի հեշտացնում են ու ավելի լավ են մաքրում։ Յուղապատ հատուկ խնամք են պահանջում, որտեղ սովորական խոնով շորով իան հնարավոր չի մաքրել, որտեղ վնասվում է, որտեղ ինքը բաց հատակը համարվում։ Դրա համար հատուկ կոնցենտրատներ կան յուղային հիմքով, որ ավելի հեշտացնում են ու հատուկ խնամք տարին մեկ իան ավելի թարմացնելու համար արտաքին շերտը։ Այ եթե օրենք տարբերակենք ամենօրյա խնամք և ինչպես նշեցիք տարին մեկ, հա, այսինքն դրանք լրիվ տարբեր նյութեր են օգտագործվում։ Իսկ այդ նյութերը օրինակ առկա են ձեր խանութում։ Մենք ունենք, մենք ներկայացնում ենք իտալական Lechner բրենդը, որը հատուկ քիմիա արտադրող բրենդ է ամբողջ աշխարհում շատ հայտնի, մենք իա դիստրիբյուտորն ենք Հայաստանում ու ներկայացնում ենք համ խնամքի միջոցների հատուկ նախատեսված փայտե հատակների, լամինատե հատակները, վինիլային հատակների, բոլոր հատակի տեսակների համար նախատեսված, որը համ ավելի հեշտացում են, համ ավելի լավ են մաքրում ու նաև հոտը ավելի լավն է, քան ասենք սովորական հեղուկներին։ Շատ լավ, իսկ հիմա առաջարկում խոսել լամինատե հատակներից, հա, ամենատարածված հատակային ծածկույթը հավանաբար Հայաստանում, ինչպես խնամել, որովհետև այսպես թյուր կարծիք կա, որ լամինատե հատակները շատ արագ են վնասվում և կորցնում իրենց արտաքին տեսքը։ Նայ, լամինատե հատակների խնամքը փայտի հետ համատած ավելի հեշտ է, եթե նամենք եվրոպական հատակներին, որտեղ եվրոպական հատակները արտաքին շերտը հատուկ նյութով է պատված, որ ավելի հեշտացնում է իր խնամքը ու շուտ շարքից դուրս չի գալիս։ Հատուկ նյութեր կան, որ նախատեսված են լամինատե հատակների փայլ հաղորդի ամենօրյա խնամքը հեշտացնի, որ ինքը շուտ շարքից դուրս չգա, որը նաև պաշտպանի շերտ է հաղորդում լամինատե հատակին։ Այսինքն ամենակամ խնամելիս ինչ-որ առումով երկարացնում է նրանց կյանքը։ Լավ, եթե ասում են ջրակաուն է, հա, լամինատե հատակները, ունենք մոտապես քանի ժամ հնարավոր է այսպես ջրի ներկայությամբ չվնասվել։ Լամինատե հատակները թույլատրելի է վրա 5 ժամ ջուր մնալ, որտեղ իա ամբրակները ոսկով ներծծված են, որը թույլատրելի է վրա 5 ժամ ջուր մնալ։ Շատ լավ, անցնենք վինիլային հատակներին, որը մեր հերսատողների այսպես շրջանակում մեծ հետաքրքրություն է առաջացրել, որովհետև շատ առավելություններ նշեցինք հաղորդման ժամանակ և հարցեր կար, արդյոք խնամքը բարդ է այս հատակների դեպքում։ Չէ, վինիլային հատակների խնամքը ավելի հեշտ է, ինքը հատուկ խնամքի միջոցները լինի համար նախատեսված, ու վինիլային հատակները 6 ամիսը 1 հատուկ խնամք է պահանջում, որպեսզի ան վերամշակվի նամանամատ հիվանդանոցային տարածքների համար նախատեսված վինիլային հատակները։ Ինչի մասին է հատուկ խնամքի։ Հատուկ խնամքի մասին ավելի։ Այսինքն ինչու նյութերով։ Հատուկ նյութերով 6 ամիսը 1 նախատեսված խնամք է պահանջվում վինիլային հատակները։ Մենք մնում ենք խոսել երևի ամեն այսպես
գեղեցիկ հա հատակային ծածկույթի մասին, ամեն դեպս իմ կարծիքով գորգագործվածքային հատակային ծածկույթների մասին առաջարկում եմ խոսել, կրկին հա կարծիք կա, որ բավականին բարդ է խնամել գորգագործվածքային հատակները, բայց հիշում եմ, որ թողարկումների ընթացքում ձեր կոլեգաները նշեցին, որ իրականում այդպես չէ եւ այն տեսականին, որ ներկայացված է թողնող խանութներում, բավականին հեշտ է տրվում խնամքի։ Մի փոքր ավելի մանրամասնեք հերոսատողների համար, որպեսզի ես ընդհանուր պատկերացում կազմեն։ Բոլորի մեջ կարծրատիպ կա, որ գորգագործվածքային հատակները փոշի է հավաքում միավորով, իան հնարավոր չի մաքրել, բայց իա հենց ամբողջ նպատակը այն է, որ ինքը փոշին հավաքի միավորով, որ օդը մաքուր լինի, որ մարդը օդը չշնչի, բայց ինքը փոշին չի հասնում միջև իա հիմք, մնում է վերևի 2 մմ շերտի վրա, որը շատ հեշտ փոշիկուլով լինում է մաքրել, այո։ Ու իա խնամքը շատ հեշտ է ինքը, նենց դժվարություն չի ներկայացնում, ոնց որ բոլորի մեջ կարծրատիպ կա, որ գորգագործվածքային հատակները փոշուբուն է, իան հնարավոր չի մաքրել։ Ահա։ Միքայել մոտենում է, հա, ամռան, այսպես լավ ակուշոկ օրերը, կարծում եմ քաղաքում կհայտնվեն շատ այսպես սրճարաններ, որոնց շրջակայքը արկա կլինի տերրասային հատակային ծածկույթներով։ Մենք փոքր խոսենք այս հատակային ծածկույթների խնամքի մասին։ Իրականում ես այսպես պատկերացնում եմ, որ սովորական ջրով հնարավոր է լվանալ, որովհետև 100% ջրակալուն է, որքանով տեղյակ եմ, բայց կան ինչ-որ հատուկ էլի միջոցներ։ Կան հատուկ նախատեսված տերրասային հատակամար յուղեր, որ իան հավելյալ որակ են ապահովում, ավելի շատ են իան ջրից պաշտպանում։ Շատ լավ, շնորհակալություն մեր ամփոփիչ այսպես թողարկմանը ներկայինելու համար։ Կարծում եմ հաջորդ թողարկման ընթացքում կհանդիպենք արդեն մեր այսպես խրախճանք հանդիպման ժամանակ, իսկ բնականը, որ այս 3 ամիսների ընթացքում ամռան պետք է ինտենսիվ վերանորոգենք, արդյունքը մի հեռաշրջանում ցույց կտանք եւ հերթատողներն է կտեսնեն, որքան գեղեցիկ կդիտվեն Տոֆլոր խանութսրահի մեր ընտրած հա հատակային ծածկույթը այս բնականում։ Միքայել, շնորհակալություն, կհանդիպենք մի հեռաշրջանում։ Լավ, հաջողություն։ Եվրոպական բարձրակարգ վարակույներ, աքսեսուարներ, քիվեր, անկողնու և լոգարանի պարագաներ, գորգեր, ծաղկամաներ և այլ դետալների եվրոպական որակյալ տեսականին կարելի է գտնել Սեբաստիա 157-2 ասեմ գործող Շենտեքստիլ մասնագիտացված խանութ-սրահում։ Շենտեքստիլում շեշտը դրված է միայն բացառիկ, յուրօրինակ և բարձրակարգ ապրանքատեսականու։ Տնային տեքստիլի ու ինտերիերի ձևավորման համար անհրաժեշտ այլ պարագաների ներմուծման գաղափարի վրա։ Ոչ միայն Հայաստանում, այլ նաև տարածաշրջանում, լինելով եվրոպական բազմաթիվ բրենդների բացառիկ ներկայացուցիչը, 2007 թվականից սկսած Շենտեքստիլում ներկայացված են Իտալիայից, Իսպանիայից, Գերմանիայից եւ եվրոպական այլ երկրներից ներմուծվող բարձրորակ ու բազմազան ապրանքներ։ Մինչ համավարակը Շենտեքստիլ մասնագիտացված խանութսրահի պրոֆեսիոնալ եւ փորձառու թիմը մասնակցել է Գերմանիայում կայացած ցուցահանդեսների, որտեղ դիզայներների բարձր պրոֆեսիոնալիզմի շնորհիվ ընտրվել են եվրոպական բարձրաճաշակ գործվածքներ. Commerce-ում S-Fabrics, Decoma, Prestige Textiles, Texol եւ այլ համաշխարհային ֆիրմաների թավշյա եւ դեկորատիվ շքեղ վարակույներ եւ ապա դրանք ներկայացվել են խանութ-սրահում։ 15 տարիների ընթացքում Շենտեքստիլ խանութ-սրահը կարողացել է սպառողի ներկայացնել նոր եւ բացառիկ ապրանքներ, նոր որակ, նոր շունչ, նոր ոճ եւ իր ուրույն եւ անփոխարինելի տեղն է գրավել շուկայում։ Այս ընթացքում բազմաթիվ աշխատանքներ է իրականացվել Հայաստանի ողջ տարածքում, ինչպես նաեւ Ռուսաստանի Դաշնությունում։ Իդեպ Շենտեքստիլի պրոֆեսիոնալ թիմը աշխատել է նաև Դուբայում։ Այս տարիների ընթացքում ընկերությունը վաճառել է 400 000-ից ավել գործվածք։ Այս կանակության մետրաժի վարակույների համար Կիվերի վաճառքի տիպը կարծում եմ ենթադրելի է, որոնք եվրոպական հայտնի MHZ, Zogometal, Giffer ընկերությունների արտադրանքն են։ Բելգիական Regal, ինչպես նաև իսպանական բազմագույն և բազմատեսակ գորգերի վաճառքի տիպը գերազանցում է 8000-ը։ Պրոֆեսիոնալ թիմը աշխատանքները իրականացել 40,000 բնակարանում, 100-ին մոտ բարձրակարգ հյուրանոցներում, 600-ից ավել հասարակական նշանակություն ունեցող կառույցներում, ինչպես նաև բազմաթիվ մանկապարտեզներում, 40-ից ավել դպրոցներում և 2 տասնյակից ավել դեսպանատներում։ Շենտեքստիլի աշխատանքներն առանձնանում են հատկապես եկեղեցիներում, որոնց տիպը հասնում է մոտ 600-ի։ Այս ամենը իրականացվում է պրոֆեսիոնալ թիմի գերազանց մակարդակով սպասարկման և նվիրյալ աշխատանքի շնորհիվ, որն էլ թույլ է տալիս երկար տարիներ շուկայում լինել առաջիններից մեկը։ Շենտեքստիլի հետ ձեռք բերած բնակարանի ինտերիերը կլինի նրբաճաշակ և յուրահատուկ։ Շենտեքստիլ երևակայությունը սահմաններ չունի։ Ամփոփելով տուն-տեղ հերթանախագծի 11-րդ թողարկումը, հույս ունեմ, որ 12-րդը կլինի հաջողված, և ի վերջո մենք ցուցադրենք վերանորոգվող բնակարանի ավարտական տեսքը, կհաջողենք տեղը ծախողենք, կիմանաք մի թողարկմանը, կհանդիպենք։